Ես կարծում եմ ցանկացած հայտարարություն, կարծիք, որ պետք է ստեղծ լինի, պետք է համարժեք լինի ստեղծված իրավիճակին։ Որևէ մեկին այստեղ չեմ կարծում պետք է բացատրել, թե ինչ գահավիժման մեջ է այսօր պետությունը, եւ որևէ փաստաթուղթ հայտարարություն, որ լինում է, պետք է արձանագրի, որ մենք տեսնում ենք դա, զգում ենք եւ մեր պահվածքը, մեր գործունեությունը հենց ուղղված է դրան, որ այս գահավիժումը առնվազն գոնե կարողանանք ասեցնել։ Հիմա ինչ վերաբերում է այս հայտարարությանը։ Առաջի պարբերությունը, եթե մի հատ խնդրեմ նայեք, բարի տեղ նայեք, առաջի պարբերությունը։ Կարդում եմ, մի քիչ երկար է այն հատվածը կարդամ, որտեղ առաջարկում եմ։ Այո, ես տեղյակ եմ, գիտեմ շատ սկզբունքային եք համանդրության հարցում, գիտեմ, որ քանի տարի պայքարում եք դրա համար, այդ 7 առաջարկությունների մասին էլ գիտեմ 7 անգամ որ առաջարկել եք։ Բայց հարցն է, որ իրենք այսօր համանդրության մասին խոսում են, որտեղ պարտադրված են, որտեղ թուրք-ադրբեջանական տանդեմն է պարտադրում, որ համանդրություն ընդունենք կամ վերափոխենք։ Իմ առաջարկությունը հետևյալն է. Ավելացնել, որ երկար չլինի։ Կառավարությունը փաստացի շրջանառության մեջ է դրել թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից պարտադրված համանդրական փոփոխությունների հարցը կամ նոր համանդրության ընդունումը, ինչ օրվա իշխանությունների ճշտամու հայադա պահանջները իրականացնելու հերթական տարերից է։ Ըստ էության Հայաստանի Հանրապետության կառավարությունը ենթարկվելով ճշտամու պահանջներին վերահացվել պետական կոռուպցիոն հանցախմբի, այս դեպքում նաև կոպտերում խախտելով կուսակցությունների մասին Սահմանադրական օրենքի 21-րդ հոդվածի պահանջը կուսակցություններից ստացած դիմումների քննարկման մասին։ Ես կուզենայի, որ սա արձանագրվի, որովհետև իսկապես այս ընթացքում Սահմանադրական պահանջներ են եղել, ձեր դիմումներն են եղել եւ այլն, ուշադրություն չեն դարձրել, անտեսել են, ինչպես ճիշտ նշված է, բայց ճշտամու կողմից պարտադրված այս հրահանգը ես կասեի, նրանք դրել են շրջանառության մեջ։ Հետո այնտեղ բառային փոփոխություններ կան, տարերի բանի ուղղումներ կան, եթե նայեք իմ օրինակը, եթե նայեք կտեսնեք, այդ հայագիրն էլ դա դիմումն է։ Դիմում այդ ճիշտ է այդ բառը գրելն է, որ հասկանալի լինի, որտեղ ոչ բոլորն են այդ հայագիրը հասկանում։ Եվ վերջում ինչ է, որ ուզում եմ ամբողջական լինի եւ ադեկվատ լինի այս հայտարարությունը օրվա պահանջին, ուրեմն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների օրենքի գերակայության վրա հիմնված պետականություն ունենալու իրավունք ազգային գերխնդիր եւ մենք մեզանից կախյալ գերխնդիր է եւ մենք մեզանից կախյալ ամեն ինչ կօգտագործենք Հայաստանի Հանրապետությունը իր քաղաքացիների համար օրենքի երկիր դարձնելու համար, վերջակետ եւ ավարտական նախադասությունը եւ դրան հասնելու բառը որ գրում եք պետությունը ինքն է անձախում դարձել եւ դրա համար ես ասում եմ որ որպես այս թվարկությունը այս հերթական թվարկված անցագործության մասին չլինի, որտեղ շատ են խոսել իր անցագործությունների մասին, ուղղակի գրում ենք որ այս հարցերը կարող են լուծվել երբ օր առաջ ազատվենք Փաշինյանից եւ նրա գլխավորած իշխանությունից։ Շնորհակալ եմ։